Սասնածրերի դատավարության այսօր եւս 3 դուժող ոստիկան հարցաքննվեց։ Ոստիկանության ծառայող Փայլակ Մնացականյանը պատմեց. 2016-ի հուլիսի 29-ին հրազենային վնասվածք է ստացել, սակայն տեղյակ չէ, թե կրակողն ով էր, բայց ենթադրում է, որ այն արձակվել է գրաված բարեկապահակետային ծառայության գնդի տարածքից։ Գնդի մոտ հասնելու ժամանակ մեզ զգուշացվեց, որ կրակոս նրա տեղ ունենում եւ հարկավոր է զգուշ լինել։ Եվ այդ հատվածը անցնելուց անցնում ենք փոքր խմբերով, արագ վազքով, ու այդ հատվածը անցնելու ընթացքում կրակոցի ձայն լսեցի գնդի կողմից եւ ցավ զգացի որովայնի եւ ոտքի հատվածում։ Չդադարեցնելով վազքս, անցա այդ հատվածը եւ մնացած ոստիկաններից օգնություն խնդրեցի, որ վիրավորվել եմ։ Հիվանդանոց տեղափոխելուց հետո կատարվեց վիրահատություն եւ վիրահատությունս արդյունքում պարզվեց, որ վնասվել է հաստաղիքս, որի միջից հանվել է փամփուշտի գնդակը։ Պարոն Մնացականյան, կարող եք նկարագրել այդ իրավիճակը, եւ եթե դուք ենթադրել եք, որ գնդի տարածքից, ապա ինչի հիմա վրա եք դից ենթադրել։ Հիմիկվա իմ հիշողություններով ես ձայնը լսվել այդ կողմից, ու հավանական տարբերակը կրակոցը գնդից պետք է լիներ, որովհետև մյուս կողմում սեփական տան պարիսն էր, որտեղից անհնարին էր կրակոց լիներ, որովհետև ես հենց պատի տակով էի քայլում։ Իսկ մյուս կողմում կար ոստիկանության աշխատակիցներ, որոնք զինված չէին, տվյալ պահին զինված չէին։ Մեկ այլ տուժող Մայիս Հովանիսյանն էլ հայտարարեց. ինքը գույքային վնաս է կրել։ Այդ օրերին իրեն պատկանող մեքենան այրվել է, բայց թե ում գործողությունների հետևանքով, ասած տեղյակ չէ։ Հովանիսյանը պահանջում է դրամական փոխհատուցում։ Դեպքի ժամանակ ՊՊՑ գնդի անձնակազմի գծով տեղակալի պաշտոնը զբաղեցրած Հրաչ Հայրապետյանն էլ հայտարարեց. ՊՊՑ գնդի գրավման օրերին անհետացել է 02 շաբաթաթերթին պատկանող 336,000 դրամ, կորցրել է իր ատրճանակը, որը հետագայում գտնվել գնդի տարածքից։ Զինված խմբի անդամներից սպանության մեջ մեղադրվող Արմեն Բիլյանն այսօր հայտարարեց, որ հանրային պաշտպաններն իրենց գործառույթները պատշաճ չեն կատարում եւ այդ իսկ պատճառով հրաժարվում է հանրային պաշտպանից։ Ես չեմ կարողանում այդ պաշտպանների հետ աշխատեմ, այդ պաշտպանները իմ մոտ չեն գալիս, իմ կարծիքը չեն արթնում, ուղղակի գալիս են, ներկա են ստանում, գնում են։ Դատավոր Մեսրոպ Մակյանը նկատեց, բացի Զարուհի Փոստանջյանից, այս գործով մյուս տասնյակ վճարովի պաշտպաններից որևէ մեկը գործի քննությանը չի ներկայանում։ Հետևաբար դատարանն արդարացված է համարում հանրային պաշտպանների ներկայությունը։ Սասնածրերի գործով այսօրվա հարցաքննության ժամանակ Սասնածրերի առանցքային անդամներից Վարուժան Ավետիսյանը անդրադարձավ նաև ոստիկանական գնդում հայտնաբերված և մեծ աղմուկ հանած էրոտիկ բնույթի պատկերներով ժամացույցին։ Դուք վարողակապանական վիճակի եւ կարգապահության պատասխանատուն եք եղել։ Ձեզ հայտնի եղել, որ ձեր զորամասում եղել են տարբեր կրիչների վրա տարբեր ձևերով արտահայտված պորնոգրաֆական նյութեր, տրաֆիկինգի համար անձանց կանանց ցուցակ, կազակական կազմակերպությունների անդամակցության վկայականներ եւ ապօրինի զենք զինամթերք։ Այդպիսի իրերի առարկաների նյութերի վերաբերյալ, առկայության վերաբերյալ ձեզ նախապես հայտնի եղել է։ Միանշանակ ոչ։ Անգամ չեք մտել այն Վաշտոնյայի կաբինետ, որտեղ պատից ուղակա այդ ժամացույցը, այդ բնույթի պատկերներով ժամացույցը հայտնի կախված է եղել։ Չեք մտել այդ սենյակ։ Ոչ։ Ես տարակուսում եմ, որ դուք ծառայել եք այդտեղ, կամ դուք այդտեղ ծառայել եք եւ իմացել եք ամեն ինչ, կամ չեմ կարողացել։ 2016 թվականի հուլիսի 17-ին Սասնածրեր զինված խումբը գրավել ու շուրջ 2 շաբաթ վերահսկողության տակ էր պահել ոստիկանության բարեկապահակետային ծառայության գնդի տարածքը։ Այդ ընթացքում զոհված ոստիկաններ Յուրի Տեփանոսյանի եւ Արթուր Վանոյանի սպանության համար մեղադրվում է զինված խմբի անդամ Սմբատ Բարսեղյանը, իսկ Գագիկ Մկրտչյանի սպանության համար Արմեն Բիլյանը։